Քաղաք Տաշիր 6-րդ թաղամաս Ջոլհակյան 8 կոտորակ 1 Սա Յունիբանկի Տաշիր մասնաճյուղի նորաբաց հասցեն է։ Ստեղծված են բոլոր հնարավորությունները բարձրակարգ սպասարկում ապահովելու համար։ Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ Տաշիր քաղաքում առկա է Յունիբանկի ծառայությունների նկատմամբ մեծ պահանջարկ։ Բանկային շուկայի առաջատարներից մեկը լինելով Յունիբանկը շարունակում է օնլայնել մասնաճյուղային ցանցը, ստեղծելով ծառայություններից օգտվելու ավելի հաճելի, բարձրակարգ և հեշտ գործընթաց։ Տաշիր մասնաճյուղը ֆիզիկական և իրավաբանական անձանց տրամադրելու է բանկային բոլոր ծառայությունները, այդ թվում ավանդների ընդունում, դրամական փոխանցումներ, սպառողական ու բիզնես վարկավորում, Visa, Mastercard և առկա քարտերի տրամադրում և սպասարկում։ Ծառայությունների թվում է նաև հաշվարկադրամարկային սպասարկումը, ներդրումներ Յունիբանկի բաժնետոմսերում և պարտատոմսերում և այլն։